Բարեթես Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ռազմական փորձագետ, Պայստազորի գնդապետ Հայկ Նահապետյան Իշխանակություն Պարոն Նահապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, առավոտից բազմաթիվ, այսպես ասած, բեկումնային հայտարարություններ են հնչում, սկսենք ամենասկզբից, հա, առավոտը շուտ Նիկոլ Փաշինյանը հայտարարությամբ հանդես եկավ, նշելով, որ Օնիկ Գասպարյանին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից իրավունքի ուժով ազատված համարելու մասին։ Ինչ էր այս հայտարարությունը նշանակում և արդյոք սպասելի էր։ Այո, սպասելի էր։ Եվ սպասելի էր Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցնող անձի Արմեն Սարգսյանի դիրքորոշումից ելնելով նաև։ Եվ պարզվեց, որ այսօր Արմեն Սարգսյանը դիմել է Հանրապետության դատարան վիճարկելու ոչ այն, ինչի մասին ընդդիմությունը փորձագետները իրավաբանները ասում էին։ Սպասելի էր, որովհետև այնուամենայնիվ Փաշինյան Նիկոլը և ընդդիմությանը և զինված ուժերին աներկբա ասում է, ես իշխանությունը չեմ հասնելու։ Այդ արտահերտ ընտրությունները, որը մերթ ընդմերթ քարոշչական դաշտանետվում օրվա իշխանությունների կողմից, կարծում եմ, նպատակը լիցքաթափելն է, այսինքն երբ ճգնաժամային վիճակի առաջանում կամ տերանախադիրալները կան, լիցքաթափելու համար այդ խայցը տրվում է, որ արտահերտ ընտրություններ պատրաստվեք, քաղաքական ուժերը անդիմությունը փորձի անում պատրաստվել, և այդ ժամանակ, երբ Փաշինյան Նիկոլի դիրքերը ուժեղանում են, բնականաբար ինչպես հատուկ է պրոֆեսիոնալ ստախուսի, ինքը բնականաբար մոռանում է իր ասացները և կատարում է այլ քայլեր։ Հիմա նույնը այստեղ է։ Պարոն Նահապետյան, ինչու չարդարացվեցին հույսերը Օնիկ Գասպարյանից։ Շատերը սպասում էին, որ տանկերով գալու է Բաղրամյան լինելու է ռազմական հեղաշրջում, սակայն ոչ միայն որևէ գործողություն չհաջորդեց, այլ նաև այսօր Օնիկ Գասպարյանը Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո հանդես եկավ ուղերձով, նշելով, որ իր ծառայությունը հայրենիքին և հայ ժողովրդին շարունակելու է այլ կարգավիճակով։ Գիտեք, ասենք, հիմա Հայաստանի Հանրապետություն ռազմական դրություն է, ճիշտ է։ Ռազմական դրության ժամանակ գործող իրավական ակտերի համաձայն ոստիկանության ներքին զորքերը, որը զինված ուժերի մաս է կազմում, այսինքն զինված ուժերը դա միայն բանակը չի, ԱՑ-ի սահմանապահ զորքերն են, արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայությունը հիմա, ներքին զորքերը, պատերազմից հետո առ այսօր, առ այս պահը Երևան քաղաքում հանրավակների ժամանակ ունեն որոշակի դերակատարում և գործարում, ճիշտ է։ Ներքին զորքերի հրամկազմը ռազմական դրության ժամանակ ենթարկվում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետին։ Հիմա եթե զինված ուժերի գլխավոր շտաբի պետը կեցվածք է դրսևորում, հայտարարություն է տարածում, որին միանում են զինված ուժերի ծառայությունների պետերը, միանում են բանակային կորպուսի հրամանատարները, այնուհետև զորամասի հրամանատարները, ապա դրանից հետո շատ ակնհայտ պետք է լինել, որ ներքին զորքերը, օրինակ, որը բացառիկ դեպքերում մայրաքաղաք կարող են մտնել, ընդհանրապես դի չունեին այդ հանրավակներին, ճիշտ է։ Իսկ դուք տեսել եք ներքին զորքերի զինծառայողները, որոնք որ հանրավակների ժամանակ որոշակի դերակատարում են։ Այդ դեպքում հարց էր առաջանում, ինչու զինված ուժերի գլխավոր շտաբպետի ենթակա ներքին զորքերը Երևանում են, և ինչ գործառույթ են կատարում, ինչու գլխավոր շտաբպետը հանձնարարական չի տալիս, որ նրանք չգան։ Այսինքն այստեղ կարող ենք հետևություն անել, որ իր այդ ծառայական պարտականությունների կատարման մեջ նվազագույնը գլխավոր շտաբպետը թերանում է, կամ ներքին զորքերը օրենքով իրեն ենթակա ստորաբաժանումը իր հրամանները չի կատարում, կարող ենք ասել, երրորդ տարբերակ չկա, այսպես ասենք։ Եվ այս ամենիչը սպասել էր, որովհետև տանկեր չէ պետք է, որ քաղաք մտնեին, ասենք գլխավոր շտաբպետ իր գործառույթը իրականացներ, նախ ներքին զորքերը ընդհանրապես չլինեին, մեկ։ Երկրորդ, կարծում ինքը ասեց և արեց առավելագույնը, որովհետև ինքը տվեց գնահատական և օրվա իշխանությունների
դիլետանտ կառավարման բաց թողումների եւ արտաքին հարաբերությունների ծախողումների։ Պարոն Հապետյան, այդ գնահատականը տվել էին կաթողիկոսները, կուսակցությունները, կազմակերպությունները, համասարանները, ինչով տարբերվեց գլխավոր շտաբի հայտարարությունը, եթե դրան որևէ գործողություն չէր հաջորդելու։ Ես կարծում եմ այդ հայտարարությունից հետո օրենքի դաշտում ինքը որոշ այլ գործողություն իրանքը չուներ անել։ Սա օրենքի շրջանակն է։ Բայց եկեք այս ամենի չնայենք մեկ այլ հարցի մեջ։ Օրվա իշխանությունները, իշխանությունը բռնազավթելուց հետո, ես այդպես եմ գնահատում, սահմանական կարգի տապալմամբ իշխանությունը բռնազավթվեց, բազում օրինակներ կան, սկսած ռադիոտանգրավումից, որը պետական հատուկ պահպանության օբյեկտ է եւ որի գրավումից հետո Փաշինյան Նիկոլը իր պատգամավորական անձեռնմխնությունը չզրկվեց եւ չդատապարտվեց, վերջացրած ազգային ժողովի շրջափակումը, տարածք մուտք գործելը եւս որը հատուկ պետական պահպանության տարածք էր, բայց կարողացան օդանավակայանի մուտքը փակելը, որը եւս հատուկ պահպանության տարածք էր, իշխանությունը վերցնելուց հետո առ այսօր իրենք բացառապես չէ, բայց արում են գործողություններ, որոնք հաճախ մեր գործող օրենքների, նորմատիվ ակտերի եւ սահմանության հակասում են։ Այսքան էստեղից հետևություն, որ օրվա իշխանությունները իրականում իրենք օրենքից վեր են իրենց դասում եւ իրենց համար միևնույն է, թե ինչ են գրված, կարող թե իրենք ինչպես են ցանկանում եւ իրենց նպատակի համար ինչ կարելի պետք է անեն։ Այսքան իրականում ճիշտ է, մարդու արարքը իրավական առումով տալիս են դատարանը եւ որպես հանցագործ ես կամեն հոդվածով որակում, բայց ես զուտ քարոշչական առումով հաշվի առնելով բազում արարքներ, իշխանությունը բռնազավթելուց առ այսօր այնքան շատ են օրենքների խախտում, որ ասենք կարող են գնահատել, որ այդ մարդիկ հանցագործ են, հանցագործների միավոր այսօր Հայաստանի գլխին նստած եւ որը ի դեպ կազմակերպված հանցագործ է, այսինքն մարդկանց կազմակերպված խումբ է, որը ունի իշխանական լծակներ, սովորաբար բանդա է։ Հիմա բանդայի դեմ սահմանադրության պայքարելը, տեսել եք ոնց է երկրում, բանդային սովորաբար օրենքի ուժով կամ ուժի օրենքով, չէ՞, սկզբից ուժի օրենքով զինաթափում է, հետո օրենքի ուժով դատում է, ճիշտ է։ Հիմա եթե օրվա իշխանությունը իրենց պահում բանդայի տրամաբանության մեջ, ապա ուժի օրենքով չէ պետք է զինաթափվել, այն ինչի մասին դուք որ ասում եք, որ Գասպանոնիկ ինչ-որ բաներ աներ, չէ՞, այդ ուժի օրենքն է, առերս որ այդ բանդան հասկանում է միայն մի լեզու, ուժի լեզու։ Պարոն Հապետյան, եթե պահը իսկապես օրհասական է, գլխավոր շտաբի հայտարարությունն էլ, հա, բավական խիստ էր, ինչու բանակը չի պաշտպանում իր ազգին, այլ ազգովի փորձում էինք շաբաթներ շարունակ պաշտպանել բանակին Նիկոլ Փաշինյանից։ Այդ հարցը պետք է օգնի Գասպանին, առավելովս որ իր վերջին ուղերձում ինքը փաստորեն իր ծառայությունը հայրենիքի եւ հայ ժողովրդին այլ քարքավիճակով է շարունակելու։ Հարցը ճիշտ է, տրամաբանը կանա եւ կարիք ունի պարզաբանման եւ պատասխանի, հարցը կարող եք ուղղել իր։ Փաստորեն կարող ենք ասել, որ գլխավոր շտաբից այլևս որևէ հույս չպետք է ունենալ, հաշվի առնելով որ զինված ուժերի ղեկավար կազմը եւս հայտարարությամբ է հանդես եկել եւ նշել, որ իրենք Օնի Գասպարյանի ուղերձում հնչած հորդորը զինված ուժերը ղեկավարումը վերցում է որպես հանձնարարական եւ շարունակելու են իրենց ծառայությունը ստերության։ Այսքան որևէ այլ գործառույթ, այլ մտադրություն չունի զինված ուժերը, բացի այն, որ որևէ մեկը չի պատրաստվում իր պաշտոններից եւ աթոռներից ազատվել եւ շարունակելու են այնպես, ինչպես մինչեւ այս առաջին հայացքից այդպես, բայց եկեք մի փոքր հասկանանք, որ զինված ուժերի ղեկավար կազմը, ծառայությունների պետերը, բանակային կորպուսի հրամանատարները, զորավարի հրամանատարները ոչ թե միացել էին Օնիկ Գասպանին, այլ իրենց համաձայնությունն էին տվել այն հայտարարությանը, որը հրապարակվել էր գլխավոր շտաբի պետի ստորագրությամբ իր կողմից, չէ՞։ Այդ մարդկանց կարծիքը չի փոխվել։ Ես ուզում եմ այդ մի քանի հիմնական կետերը ասել, թե ինչու զինված ուժերի գլխավոր շտաբը, այնուհետև որին միացան ամբողջ զինված ուժերը, ինչու նման հայտարարություն տարածեց, ինչ գնահատականներ էր տալիս, մասնավորապես որ կադրային քաղաքականությունը Փաշինյան Նիկոլը բարձրագույն արմում է անձնական հավակնում զգացմունքների վրա, որոշումները այդպես է կայացվում, այն պատերազմող երկրում նման որոշումներ կայացնելը բնականաբար հղի է մեծ սխալներով։ Հաջորդը,
Վարչապետը կառավարությունը այլևս ի վիճակի չեն ընդունելու adekvat որոշումներ հայ ժողովրդի համար այս ճգնաժամը եւ ճակատագրական իրավիճակում։ Հիմա ունի Գասպանը, ենթադրենք այլևս այդ պաշտոնը չի, մեկ ուրիշն է գալիս։ Հիմա ինչա փոխվում է Փաշինյան Նիկոլի եւ կառավարության ունակությունը համաշխարհային որոշումներ կայացնելու։ Չի փոխվում, չէ՞։ Այս կմնում է նույնը։ Հաջորդը զինված ուժերի դեմ իշխանությունների կողմից կատարվող քարոշչական աշխատանքը նպատակը վարկաբեկել զինված ուժերը, ինչա փոխվելու է, բնականաբար ոչ։ Հաջորդը գործող իշխանությունների անարդյունավետ կառավարումը եւ արտաքին քաղաքականություն ցուցաբերած լրջագույն սխալները երկիրը հասել են կործանման եզրին։ Ինչ է ասեն կոնի Գասպանի այդ պաշտոնի չի։ Այս կետը փոխվում է, չի փոխվում, չէ։ Հաջորդը զինված ուժերը պահանջում են վարչապետի կառավարության հրաժարականը միաժամանակ նախազգուշացնում ձեռն բաննան ժողովրդի դեմ ուժ կիրառելուց։ Ինչը փոխվում է, ասենք Գասպանը ունի այդ պաշտոնի չի։ Չի փոխվում, չէ։ Հիմա այսինքն ես ուզում եմ ասել, որ այն սպաները բարձրաշան գեներալները, ծառայությունների պետերը, հա, որոնք այսօր իրենց գործառույթներով Հայաստանի Հանրապետության սահմաններ են պահում տարածքային ամբողջականությունը, իրենց մոտեցումը չի փոխվում, չի փոխվել եւ չի փոխվել, որտեւ իրենք ստորագրել են այս կետերի շուրջ։ Հիմա Գասպանը ունի կարելուս այդ պաշտոնի չի։ Ուրեմն Փաշինյան Նիկոլին մի բան ասում, ուղղակի ազատվել այդ հայտնի հայտարարությունը ստորագրած անձանցից մեծ մասից տարբեր պատրվակներով, ասենք պարտության պատճառները, մարտի դաշտում վարդելով քրեական գործերի հարուցում, զենքի առևտրի հետ կապված հայտնի պատրոն Դավոյի հետ փոխկապակցված անձինք, չէ՞, ինչպես նաև յուրաքանչյուրի վրա հատուկ քնչական ծառայությունը, որը արդեն մասնագիտացել է գործեր կարելու, սարքելու, ասենք ցանկացած թիրախ իր առջև, որ վարչապետ կոչեցյալի կողմից դրվի, ինքը անձնականով կատարի։ Այսինքն հաջորդ քայլը լինելու է զինված ուժերի ղեկավար կազմի գլխատումը, այսինքն բանակի գլխատումը եւ ընդհանրապես զինված ուժեր, այո, զինված ուժերի մեջ հիմնական սյունը բանակն է, այո, այդ գլխատումն է գնալու։ Եվ հիմա գիտեք ինչ կադրային քաղաքականություն է վարվում։ Վարվելու այնպես, ինչպես երեք գլխավոր շտաբի պետ փոխվեց, չհիմնավորված 4 ԱԾ պետ տնորեն, մի քանի հետախույզության, հակահետախույզության ծառայությունների տնորեն, հիշում եք, այդ 2.5 այն նույն սկզբունքով, ասենք կրթություն եւ մասնագիտական փորձառություն չունեցող անձը, որը ազգային անդամության վարներ 1 գետոր չի ծառայել, բերվում է ծառայության պետը նշանակում։ Այդպիսի քաղաքականություն կվարվի։ Պարոն Հապետյան, մյուս կողմից էլ շատ չգերագնահատվեց գլխավոր շտաբի այս հայտարարությունը, հաշվի առնելով, որ նոյեմբերի 9-ի հայտնի եռակողմ հայտարարությունից հետո նրանք որևէ առարկություն չունեին, համաձայն էին Նիկոլ Փաշինյանի հետ, եւ միայն վերջերս, հա, երբ ծիծաղելու համար դուրս եկավ գլխավոր շտաբի պետի տեղակալը եւ ապա Օնիկ Գասպարյանի հրաժարականի հարցը դրվեց, միայն այդ ժամանակ նրանք, այսպես ասած, կտրուկ հայտարարությամբ հանդես եկան։ Ձեր ասացի մեջ բավականին հիմքեր կան գնահատելու։ Այո, այս հայտարարությունը, որի մեջ իրավիճակի գնահատականներ, օրվա իշխանությունների քայլերի եւ անարդյունավետ կառավարման մասին են խոսք գնում, այս գնահատականը այդ վերջին պահին չէր ծնվել, հայտարարության նախորդ օրը չէր ծնվել, իսկ այդ գնահատականը կար վաղուց, բայց պետք է իրանց կպնել նոր, իրենք այստեղ, այստեղ, այո, այստեղ ինչու նման հայտարարություն ծնվեց, ծնվեց բնականաբար գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալի պաշտոնից ազատելու հետո, չէ՞, ամիջապես։ Այսինքն այստեղ թիմին պահելու մոտիվացիան էր, ոչ թե մոտիվացիան, որտեղ այդ հայտարարության մեջ վտանգները կար, որտեղ այդ վտանգները, որից եմ ասում, նախորդ օրը չէր ծնվել, չէ՞, եւ նույն զինված ուժերը կարող են կեցված դրսևորել այս գնահատականների հիման վրա շատ ավելի վաղուց, որտեղ անձին կպնելու կամ պաշտոնից ազատելու որևիցե իրողություն չկար։ Այսինքն մոտիվացիան հայերենի պետության շահը լիներ, չկա, դա չեղավ։ Եղավ այն ժամանակ, երբ որ այն գնահատականը, որի մասին իրենք բարձրացին վաղուց գիտեին, երբ որ, ինչպես ժողովուրդը ասում է, իրենց կպան, իրենք արձագանքեցին։ Դա մեր դիմադրությունը, անգամ դիմադրությունը, որին
ժողովուրդը ակնկալում էր, որ շատ ավելի լուրջ կլինի իշխանապահության համատեքստում, չեղա որտեղ մեծ հաշվով սեփական եսը պաշտպանելու մոտիվացիան շատ ավելի թույլն է, քան ծառայել հայրենիքին կամ ծառայել Աստծուն։ Այդ մոտիվացիան չկար, դա համար ընկրկեցի։ Պարոն Ապետյան, հայրենիքի փրկության շարժումը սկզբում ծափահարում էր Արմեն Սարգսյանին, հույս ունենալով, որ նա որևէ գործողություն կանի, սա չարդարացվեց։ Մինչև 3 առնվազն Օնիկ Գասպարյանի կողքին էին, մեջքին էին և ըստ էության Օնիկ Գասպարյանն ասում է, ես այլ կարգավիճակով եմ շարունակելու։ Հիմա ում վրա պետք է ընդդիմությունը հույս դնի, հա՞, արդյոք այդ անձը Արթուր Դավթյանն է գլխավոր դատախազը, թե այլևս չենք ունենալու այսպես ասած ժամանակավոր հերոսներ։ Գիտեք, ձեր հետ գնահատականը, երբ որ թվարկեցիք Արմեն Սարգսյան, Օնին Գասպարյան կամ Ազգեն Մանուկյան, այո, այստեղ աստվածաշնչյան մի բարձ ճշմարտություն է, որը ուսանում է մեզ. Մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը, հույսը միայն Աստծո վրա, այսինքն մարդը սխալական է, այդ մարդը կառավարելի է, մարդը գայթակվող է, մարդը կարող է ընկրկի, երբ որ մի ամբողջ ժողովուրդ անձին ֆետիշացնում է, այնպես ինչպես 2018 թվականի մարդ ապրիլ-մայիս ամիսներին, այո, հույսը կապեցին հայրենիքի բարգավաճում զարգացումը մեկ անձի հետ, չէ՞, տեսանք ինչ ստացվեց։ Ուրեմն որ պահին ժողովուրդը իր հույսը կապում է անձի հետ, ապա հավանականությունը շատ մեծ է, որ այդ անձը հաշվառնելով ինչ-ինչ հանգամանքներում կարող են կրկել, կարող են սխալվել։ Հիմա ուզում եք ասեք, որ չսպասենք դատախազության, այսպես ասած դատաստանին, այլ Աստծո դատաստանին։ Դատաստանը միայն Աստծուն է։ Դատախազություն կամ դատարանները երկրային գործերի գործող օրենքների շրջանակներում են վճռկայացնում, բայց քո արարքների համապարփակ լինելը, բոլոր արարքների եւ որից հետո գնահատվում է այդ անձի հետագա, այսպես ասենք, հայտնելու կարգավիճակը, դա Աստծուն է տրված։ Ես ինչի համար այս օրինակը բերեցի, որ մարդիկ իսկապես, երբ որ հույս են կապում ինչ-որ մեկի հետ, ասենք նույն Փաշնյան Նիկոլը, այնուամենայնիվ մեր ժողովրդի ստվարմաս կապել էր, չէ՞, հույսը։ Հիմա այդ հույսը չիրականացավ։ Հիմա պատկերացնում եք այդ մարդկանց հուսալեկությունը, հիասթափությունը։ Մենք ունենք մտերիմներ, ընկերներ, բարեկամներ, որոնք իսկապես Փաշնյան Նիկոլի մարդահաճոյ խոսքին հավատացել են։ Ոնեք ինձ հարցում են, ասում են, ինչու դու չհավատացիր, ասում են, որտեղ խոսքը մարդահաճոյ է, իսկ մարդահաճոյ խոսքը Աստծո համար զզվել է, եւ ասողը եւ լսողը։ Իսկեն այդ մարդահաճոյ խոսքը իրականությունը չի ասում, այլ խափում է, ստում է, կեղծում է, քեզ փորձում է իրենով անել։ Հիմա նրանք, ովքեր որ այդ մարդահաճոյ խոսքով են փորձում զանգվածներ, մասաներ գեներացնել, մեծ հաշվով որից ձեւ չեն տարբերվելու Փաշյան Նիկոլից։ Նա էլ էր, չէ՞, այդպես անում, որում այդ արմով ինքը, կարելի ասել, ամենաբարձր որակավորում ունեցող փորձառություն եւ բնատուր հատկանշներ ունեցող անձն է։ Այդ խարիզմատիկ կերպարը Փաշյան Նիկոլ ունի, փաստ է դա։ Եվ հետաբար նրանք, ովքեր որ մարդու է, դեպի իրականում իմ ասածը հուսալեկության չպիտի տանի, որովհետեւ որոշում կայացնելու համար, թե որ թիմին պետք է օգնես, օժանդակես կամ թիմի անդամ լինես, ոչ թե հույսը դնես այդ թիմի կամ իր առաջնորդի վրա, դու պետք է ելնես պատվիրաների տիրույթից։ Այսինքն մեկին գնահատելու համար պետք է գնահատես այդ մարդը ինչ անցած ճանապարհ ունի, չէ՞, ինչ գործեր է արել, որովհետև ծառը պտուղով է ճանաչում, մարդը գործերով է իմացում։ Եթե Փաշյան Նիկոլի անցած ճանապարհը մեր քաղաքացիները նայեն ինչ գործերով էր, ապա ասենք մի քանի պարզ հարցեր կարող է առաջանալ. Ինչու պատերազմի մեր ազատամարտի ժամանակ Փաշյան Նիկոլը ծվարել էր Երևանում, երբ որ իր հայրենիքը Իջևանը եւ Իջևանի շատ գյուղեր սահմանային գոտիներ էին, եւ իր հասակակիցները, նաեւ բոհերուն սովորող, կամավոր գրվում հայրենիքին, չէ՞, պաշտպանում։ Սա չափանիշ է, իսկապես չափանիշ է։ Այ հիմա ասենք օրենքով ազատվել ես, դա իշքապ չունի։ Որքան ուսանողներ մեր բուհերից կամավոր գնացին եւ մի մասն են նահատակվեցին, չէ՞, հայրենասիրությունը կենացով չի։ Փաշյան Նիկոլը հայրենասիրության մասին կենաց ասող է, ընդ որում պրոֆեսիոնալ կերպով ստող։ Եվ հետաբար այս կամ այն թիմին անդամակցելու կամ օգնելու, օժանդակելու մաս կազմելու, նա այս առաջնորդը, ղեկավար կազմը ինչ կենսագրություն, ինչ գործեր են արել, ինչ մոտեցումներ ունեն, իրենց արժեհամակարգ իշխանովը հարիր, ասենք, մեր քրիստոնեական արժեհամակարգին, հա։ Ես ուզում եմ
որպեսի շատ ավելի առարկական լինի Փաշինյան Նիկոլի հետ կապված, որտեղ շատ տիպական հայերթական ծուղակի մեջ մենք չհայտնվենք, էլի։ Օրինակ ինչ ասել էր Փաշինյան Նիկոլ, որ այսօր Հայաստանի պատրաստում էին, որ Հայաստանը դառնար մեծաշու Թուրքիայի վիլայետ, որը ձախողվեց, ասեմ ձեզ։ Այս պատերազմի վերջին վերջնական նպատակը ոչ միայն Արցախ ամբողջովին հայաթափելն էր, այլև նաև Սյունիքը ամբողջովին։ Հիմա Փաշինյան Նիկոլը 2001 թվականի հայկական ժամանակում գրում է շատ հետաքրքիր է, և սա իրականացվում է, իրականություն է դառնում, ուղղակի այստեղ ռուսական կողմը խանգարող գործոն դարձավ։ Եթե ռուսական կողմը զինական ուժը չմիջամտեր, Արցախ ամբողջովին հայաթափվելու էր, սկզբունքորեն չէր բացառում նաև Սյունիքը։ Իսկ բայց այս գործընթացը շարունակվում է, Զանգեզուրի միջանցքից է խոսում Ալիևը։ Միջանցք ուրիշ բան է, ամբողջ տարածքը վերցնել է։ Հիմա մեկ-մեկ ասում են, իսկ ինչու Ալիևը քաջություն չեր ունենա վերցնել Սյունիքը։ Օրինակ, եթե ռուսական կողմը չներ, ես ասում եմ, ինչու հայկական կողմը Արցախում կրակակետերի լրացնելուց հետո, երբ որ դուրս եկան Ադրբեջանի բնակիչները, 7 շրջան սկզբում գնահատվել որպես բուֆերային գոտի, հետո որ մի քիչ ավելի խորքային գնահատեցին, բարձրաց որ հայնիկի մեր պատմական Հայաստանի մի մասն է, բայց այդ 7 շրջանները իրենք Ադրբեջանի հանրապետության մաս են, չէ՞։ Հիմա ի՞նչ դեր խանգարում, օրինակ Ալևին Զանգեզուրը վերցնել, առանց որ դա իր և Թուրքիայի համար, և ոչ միայն իրենց նաև քաղաքական բոսերի համար շատ կարևոր էր, չէ՞, ի՞նչ դեր խանգարում, կարող են, չէ՞, վերցնել Արցախի պարտությունից հետո։ Խանգարող մի գործոն կա Ռուսաստան, որը թույլ չտվեց։ Այսինքն Փաշինյան Նիկոլին իրականում իր դերը որ բերել էին իշխանության, բերել էին ամբողջովին այդ տարածքները հանձնելու։ Եվ ես ուզում եմ Փաշինյան Նիկոլի մոտեցումը 2001 թվականին, որը չի էլ փոխվել, նույն Փաշինյան Նիկոլն է։ Հիմա այլ հարց է, իշխանում է ինքը կարողանում դա անել, ինքը, իր թիմը և իր դերերը, դա այլ հարց է, և այստեղ խանգարող գործոնը Ռուսաստանն է, կարծում եմ։ Հայաստանի դիրքորոշումը, ուրեմն այն, որ մեղրին պետք է թուրքերին ու ԱՄՆ-ին, ուղղակի հոյակապ է, որտեղ այն դեպքում մեղրին սովորական տարածքից վերացում է հաղթաթուղթի, ու դա մեր հաղթաթուղթն է։ Ինձ համար անհասկանալի են տեսակետներն այն մասին, որ մեր հաղթաթուղթը մեր կրծքին սեղմած պետք է պահենք, սա մանկամիտ մոտեցում է։ Հայաստանի դիրքորոշում այս հարցում մեկը պետք է լինի, եթե Թուրքիան կամ Ադրբեջան ուզում են հաղորդակցվել մեղրիով, թող հաղորդակցեն, թող օգտագործեն մեր տարածքը, թող օգտագործեն մեր երկաթուղին ու վճարեն դրա համար, ինչպես ընդունված է աշխարհում։ Մեզ պատմական շանս է տրված դառնալ այս տարածաշրջանի սիրտը, արևմուտքի արևելքի հատման կետը, սանից բխող բոլոր հետևանքներով։ Այս շանսը օգտագործելու համար պետք է հետևյալ պայմանները, պարզ է, չէ՞, ինքը ասում, ասում է մեղրին մերն է լինելու, բայց այդ միջանցքը կամ այդ ճանապարհը կոմունիկացիոն մենք տանք։ Հիմա ինչ ասում, պայմանները կտրել ցանկացած ձեռք, որը կփորձի մեղրին կամ մեղրի վերահսկողությունը հանձնել ուրիշին, ուրեմն իր ձեռքերը հիմա պետք է կտրված լինեն, ճիշտ է, իր իշխանության ժամանակ հիմա փաստորեն այդ վերահսկողությունը հանձնում է ուրիշին։ Հաջորդը, գիտակցել, որ Հայաստանը կարող է ունենալ ռուսական շահերից տարբերող շահեր, ասա, ինչպես ասում են Փաշինյան Նիկոլի իր թիմի և իր տերերի ալֆան ու օմեգանը քաղաքականության մեջ։ Հաջորդը, գիտակցել, որ Թուրքիան և Ադրբեջանը մեր հարևաններն են, ու նրանց հետ հարաբերությունների բարելավում կենսական հարց է։ Այսպես են բարելավում, տվեցիր Արցախը, հիմա աստիճանաբար տալիս ես Հայաստանի տարբեր շրջաններից, ինչ որ Ադրբեջանը ցանկանում է վերցնել իր համար ռազմական և ռազմավարական առումով, ինչպես նաև Սյունիքը, բարելավում է։ Հայաստանը Թուրքիայի համար ճանապարհ է դեպի կենտրոնական Ասիա, բայց ինչպիսի Հայաստան, մի հատ վիլայետ, այնպես ինչպես Վրաստանի կազմի մեջ մտնող Ղաջարյան, որը ամբողջովին մեծ հաշվով թուրքացած է, մեծ հաշվով նաև չի ենթարկվում կենտրոնական իշխանություններին։ Հաջորդը, Թուրքիան Հայաստանի համար ելք է դեպի Եվրոպա, այս մարմանջան, որ ասում է Թուրքիան սահմաններ կբացի, մենք էլ ելք ունենանք դեպի Եվրոպա։ Ադրբեջանը Հայաստանի համար ելք է դեպի կենտրոնական Ասիա, այս շահագրգռումը Ադրբեջանի շահերը կարծես թե չգիտի, Փաշինյան Նիկոլն է գնահատու։ Հաջորդը, Հայաստանը Ադրբեջանի համար ելք է դեպի Թուրքիա, այսպիսով նաև Եվրոպա։ Ահա կոմունիկացիոն շահերի այն կծիկը, որ փոխկապակցված գործնական կիրառումը կնպաստի տարածաշրջանի կայունացման ու զարգացման։ Այ հիմա թե ինչ կայունացում,
ու զարգացում է բերում Հայաստանի գլխին Փաշինյան Նիկոլի կառավարությունը։ Պարոն Ապետյան, որքան էլ պարտությունը որբե հաղթանակը բազմաթիվ տերեր ունի, բայց արդյոք ամեն ինչի մեղավորը հիմա Նիկոլ Փաշինյանն է եւ գլխավոր շտաբը որևէ մեղավորություն չուներ, կամ նույն արտաքին դիվանագիտությունը, հա, ԱԳՆ նախարարի սկզբանե ասած դիվանագիտության մեջ պարտություն չեն ունեցել, գլխավոր շտաբը իր հայտարարությամբ այսպես ասած մաքրագրեց իրեն, մենակ Աննա Հակոբյանն էր մեղավոր, որը բունկերում էր ու մեր համեստ գեներալից հետ կարողացավ դեմ նառնել։ Ուրեմն, ով ցանկացած գործի մեջ ունի պատասխանատվություն եւ այդ պատասխանության դիրույթում ինքը ինչ որ բան չի անում, ինքը արդեն ունի մեղավորության չափ։ Դատանը կորոշի մեղավորության չափը։ Այստեղ պատասխանություն ոչ միայն Փաշինյան Նիկոլ ունի։ Պատասխանություն ունի եւ ռազմական գերատեսչության անպատասխան կառույցների ղեկավարները, իհարկե ունեն։ Որտեղ պատերազմը իրենց ինստիտուտի մրցակցություններ չէ, այլ երկրի ինստիտուտի։ Այդ մրցակցությունը անում է պատերազմը։ Իհարկե արտաքին գործերի նախարարությունը։ Իհարկե պատերազմի ժամանակ թիկունքը ապահովող տարածքային եւ տարածքային զարգացման եւ ենթակառուցների նախարարությունը, որը պետք է ապահովեր նաեւ օժանդակեր եւ սնունդը եւ թիկունքային ապահովումը եւ զորակոչին օժանդակեր, որը ձախողեց։ Այսինքն զանգվածային լրատվամիջոցները, որոնք ցավոք սրտի կեղծ տեղեկություններ էին տարածում, իհարկե հիմնվելով պաշտպանության նախարարության ստախոսներից մեկի պաշտոնե Արթուր Հովանեսյանի տված իրողությունների վրա, թեև կար նաև ինֆորմացիա այլ աղբյուրներ, իհարկե նրանք ունեն յուրաքանչյուր ունի իր պատասխանության չափը։ Եվ եթե պատասխանության չափով իրենք չեն արել աշխատանք եւ դա բերել է հետևանքների, ծանր հետևանքների, կորուստի, մարդկային, տարածքային եւ բնականաբար իրենք եւս պատասխանություն պիտի կրեն եւ մեղավորեն այդ առումով։ Օնի Գասպարյանը հանդիպում է ունեցել Սասնա Ծռերի Վարուժան Ավետիսյանի հետ, հա, ինչ եք կարծում, հնարավոր է որ նաեւ Վարուժան Ավետիսյանը նրան սխալ խորհուրդներ տված լինի։ Բայց գիտեմ Վարուժան Ավետիսյանը ինչ է խոսել Օնի Գասպարյանի հետ։ Վարուժան Ավետիսյանը 7 երկիտի, 7-ն էլ մի բանի մասին, որ եթե Ռուսաստանը Հայաստանում զորակալ ներկայություն ունենա, Հայաստանը կբարոգավաճի, մեր երկի սահմանները կհասնեն Քուրարաքս, 5 րոպե պակաս արմեցան Հայաստանը կազատագրենք եւ աշխարհում կդառնանք հզորներից մեկը։ Ա շատ հետեւողական ասում են, որ հայ-ամերիկյան ռազմական դաշինք է պետք ստեղծել, ինչ կասեք։ Ես ընդհանրապես ասեմ, որ Վարուժան Ավետիսյանը թեև մասնագիտություն իրավաբան է եւ հայտաներկացել քաղաքականության մեջ մտնել նաեւ կուսակցության ղեկավար կազմում, օրինակ Վարուժան Ավետիսյանը գիտի, որ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությունը իրականացվում է հիմնականում պետքարտուղարության կողմից, թեև պետքարտուղարությունը դա արտաքին գործերի նախարարություն չի, ասեմ ես, նա գործարքներ շատ ավելի մեծ է։ Այնպես ինչպես երբ նացիստական Գերմանիան ժամանակին գրավում էր տարածքներ, ուներ այդ տարածքների շահագործման, կառավարման, ուրեմն ինստիտուտ, որտեղ նշանակում էին գաուլայտերներ, գոնե պատմությունից այդպես է։ Պետքարտուղարությունը նաև իր ենթակա տարածքներում, լինեն դրանք բասալթե գաղութ, ինքը նշանակում է այդ մարդկանց, այսինքն ինքը տարածքների թալանի եւ կառավարման գործառույթ է իրականացնում, հա, պետքարտուղարության գործառույթները նաեւ սա է։ Եվ Հայաստանը պետքարտուղարությունում որպես առանցին բաժին, որով մասնագետները զբաղվում, չկա։ Օրինակ կա Ռուսաստան, կա բաժին, որտեղ պետքարտուղարությունը այդ բաժնի աշխատողները զբաղվում Ռուսաստանի հետ հարաբերությունով, այո։ Ասենք կա Ռուսաստան, Ռուսաստանի մեջ ենթաբաժին Հայաստան։ Մենք ունենք եւս երկու պետության հետ եւս ենթաբաժնի կառուցված, մեկ Իրանն է, մյուսը Թուրքիան։ Հայաստանը անգամ առանցին Հայաստանով բաժին չի զբաղվում։ Հայաստանը դիտվում է հարաբերությունների տիրույթում Ռուսաստանի, Թուրքիա եւ Իրանի։ Պարոն Ապետյան, իսկ Վարուժան Ավետիսյանը ասում է Ամերիկա եւ Հայաստան։ Դե պետք քարտուղարությունները առատուցիրիկում նստելու է, թե Հայաստանի հետ ոնց հարաբերությունը։ Այդ երկրի համար Հայաստանը այնքանով որքանով գոյություն ունի կամ գոյություն չունի, որովհետեւ մեր ստատուսը պետք քարտուղարությունում այդ ենթաբաժիններից մի էլեմենտ ընդամենը։ Ինչպես պետք է հասկանանք, որ Օնիկ Գասպարյանը հենց նախընտրեց դատարանովի դեպ դատապարտված Վարուժան Ավետիսյանի հետ հանդիպել հենց այս շրջանում։ Ընտրությունը
Օնի Գասպարյանն է եղել ինքն է ընտրել կարծում եմ դա ինչ-որ շատ արտարուս բան չկա գիտեք ասենք հաշվի առնելով վայե Վարուժանի եւ Վարուժանի շրջապատի մոտեցումները քաղաքական դաշտում իսկապես իրենք ասում են ռուսները չունեն այստեղ ամեն ինչ լավ կլինի հիմա ասենք մեկը հարցնի օրինակ եթե ռուսները չունեին Արցախում հայ կմնար թե չէ, հետաքրքիր է, չէ՞։ Օրինակ հարցնենք նույն Վարուժանին, եթե ռուսները Զանգեզուրում չլնեին եւ Լաչինի միջազգում չլնեին, օրինակ հավանականություն կա, որ Ադրբեջանը վերցնի Զանգեզուրն իք ամբողջովին, ավելին ասեմ, Վարդենիսի կողմից իջնել մինչև Սևան, ավելին ասեմ, Եղիկնաձորի կողմից Հայաստանը մասնատեր երկու մասի, հայտնի Քյարքի կամ հետո փոխվեց Տիգրանաշեն գյուղով։ Ինքը երաշխիքներ ուներ, որ Տաուշի մեծ մասը, ասենք նույն Ադրբեջանը կարող է վերցնել։ Եթե ինքը ասի, ես տալիս եմ երաշխիքներ, որ Ադրբեջան նույնիսկ եթե զինական գործողություններ սկսեր, ապա հայկական կողմը հերոսաբար կկրվեր եւ պատերազմ չէր պարտվի, ես ընդհանրապես հուշեմ, որ այդ նույն իր կազմակերպության կոչով կամավորները, որոնք հավաքվեցին, այդ պատերազմի առաջին 30 օրերը դեցել չգնացին պատերազմ։ Հետաքրքիր է, չէ՞։ Իսկ այն կենացներով հայերենք չեն պաշտպանում։ Հիմա դեռ Ռուսաստանը չուներ, իսկապես Ադրբեջանը մեր տարածքների մեծ մասը վերցրել է, սկզբունքորեն վերցրել է։ Հիմա այդ մարդը Գասպարյանը ունի քիչ ինչ խորտի տա։ Հետաքրքիր է, չէ՞։ Ես չգիտեմ ինչ են զրուցել։ Բայց այս մարդու անկալումները, խոսքերը եւ գործը, որոնք հաճախ տարամիտում են, դե մեր զրուցել են բաժակ, թե են խմել Վարժան Հարությունյան երիտասարդ ցածել որ ինքը։ Ռուսները էստեղ մեղավոր, վստահաբար եւ եթե դու ճիշտ անես ռուսներից հետ կաննես եւ այլն եւ այլն պատրաստ հայտարարեց Ադրբեջանին գնան կրվենք հերոսաբար ազատագրենք կորցրած հետո Թուրքիային առանց հայտարելու կամ հայտարելով գնան գրավենք ազատագրենք այսպեսի բաներ էլի ես անընդհատ նշում եմ Օնի Գասպարյանի նկատի ունենալով այն որ մի փոքր չեք կարծում որ շատ ֆետի շատ ֆեց հա նրա դերակատարությունը նույն հայրենիքի փրկության շարժումը գտնում էր որ ոչ թե իրենք են փրկելու այլ Օնի Գասպարյանը գալու է եւ փրկի համակարծիք եմ ցեզ հետ ամեն դեպքում հայրենիքի փրկության շարժմանը երեք հաջողվեց մեկ փողոց ազատագրել այսպես փողոց փողոց ազատագրելով ուր ենք հասնել Պարոն Համբեցյան, միչև Շուշիկը հասնենք, թե ոչ։ Այդ դեպքում սուաբար որ ասում են դե գնահատիկ ի՞նչ ա լինելու, Փաշտան Նիկոլը երբ ա իշխանություն տալու, չէ՞։ Այո։ Ես այդ կարգի հարց տվողներին, բայց ես հարցս ռետորական առոչ պատասխանի ակնկալիքով ես կասեմ։ Ես ասում եմ Փաշտան Նիկոլը 18 թվականին ինքը իշխանություն վերցրեց, թե իրեն տվեցին իշխանություն։ Ո՞վ որ տվել է, նա էլ վերցնելու է։ Ուրեմն Փաշտյան Նիկոլին վստահաբար հիմա արդեն ժողովրդի վահականին մեծ մասը զանգվածի առումով իրազ եկա որ Փաշտյան Նիկոլին իշխանություն հանձնել։ Ուրեմն իշխանությունը գտնվում է ոչ թե Փաշտյան Նիկոլի գրպանում, այլ այն ուժերի ուժային կենտրոնը, որ Փաշտյան Նիկոլին բերեց իշխանությունը։ Հիմա եթե իշխանություն են ուզում վերցնել, ապա այդ ուժային կենտրոնից է իշխանությունը վերցնում ոչ Փաշտյան։ Փաշտյան Նիկոլը ընդհանրապես գործիք է, ընդհանրապես մի էլեմենտ է։ Եթե դու կարողանում ես այդ ուժային կենտրոններից վերցնել իշխանությունը, Փաշտյան Նիկոլը նույն պահին այլևս չի լինի, ոչ այդ շենքում, ոչ էլ այդ ստատուսով։ Հետևաբար Փաշտյան Նիկոլի խնդիրը չի։ Հիմա դու քորդորում եք Բաղրամյան փողոցից որ դեսպանատան դիմաց գնան ակցիայի մասնակիցները։ Այդ թող 17-ի ղեկավար Վազգեն Մանուկյանը ասի, իրականում որտեղ է իշխանությունը եւ ում ներկայացիչներ, որ 2.5 տարի իր աշխատանքով առավելագույն վնաս տվեց Հայաստանի Հանրապետությանը։ Օրինակ Արմեն Սարգսյանի մասին բականաչափ փաստարկված հիմնավորումներ կա, չէ՞։ Այս վերջին դեպքը ակնհայտ, ճիշտ է։ Դե հիմա իսկ ինքը BP-ի եւ տարբեր նավթային գազային կոնսորցիումների մեջ բաժնի մաս ունեցող եւ նաեւ շահերը պաշտպանող մեծ բրիտանական ընկերությունների ներկայացիչ է այստեղ։ Ավելն ասեմ, ես կարող եմ ենթադրել, որ Արմեն Սարգսյանի Հայաստանում քաղաքական դաշտում հայտնվելը ընդհանրը առաջին հերթին մեկ նպատակի համար էր։ Նրանք ովքեր որ Փաշտյան Նիկոլին իշխանություն տվեցին, նրանք էլ Արմեն Սարգսյանին բերեցին Հայաստան, չունենալով այդ անձնագրի հետ կապված, հա, վստաբար այդպես է, չկար այդ 10 տարին, տվեցին նախագահի ստատուս, որսի ապագայում պատրաստվելիք պատերազմը և պատերազմում ակնհայտ պարտությունը, որ հայկական կոմունտի կրեր։
դա պլանավորած էր, ասենք նույն Մեծ Բրիտանիա կողմից։ Արմեն Սարգսյանի կարևորագույն դերակատարում առաջին հերթին, որ այդ պատերազմի ընթացքում Ադրբեջանի տարածքով անցնող Մեծ Բրիտանական որևիցե նավթամուխ գազամուխ չխոցվեր։ Ես հիմք ունեմ ասելու դա, որովհետև ընդունում եմ նաև Փաշինյան Նիկոլի գլխավոր խորհրդական նախկինում հիմա պաշտպանության նախարար Վարշակալությունը հայտնի խոսքով պրոֆեսիոնալ զինվորական է, չէ՞, ասում էր 2015 թվականին մեր զինուժը բավարար միջոցներ ունի, որպեսզի պատերազմի ժամանակ, եթե սկսվի, ոչնչացնելու Ադրբեջանի տնտեսական ամբողջ հզորությունը։ Կրկնում եմ նորից, ոչնչացնի տնտեսական ամբողջ հզորությունը։ Դա հիմնականում առաջին հերթին թիրախները, նավթամուխ գազամուխ և Բաքու քաղաքներ, որը մեծ հաշվով արդի տակառը, որտեղ այդ նավթավերամշակման գործարաններն էլի։ Ինչու դա չարվեց, այ կարծում այն դրա համար, որ Արմեն Սարգսյանը այստեղ ստատուս ուներ և իր երևացող ու չերևացող կապերով, գործակալական ցանցով, ազդեցության գործակալներով մարդը ապահովեց դա։ Դուք նշեցիք Վարշակ Հարությունյանի անունը, նրան ինչ է վերապահված այս ողջ գործընթացում, հա, ըստ էության գլխավոր շտաբի պետը, այսպես ասած, առաջին տեղակալի պաշտոն կարելի համարել պաշտպանության նախարարությունում, նա, այսպես ասած, որևէ հայտարարություններով է հանդես գալիս եւ այլն եւ այլն, ու պաշտպանության նախարարությունից, այսպես ասած, որևէ արձագանք չկա, Վարշակ Հարությունյանն էլ մյուս կողմից հատուկ հանձնարարություններով սպայ է նշանակում Արտակ Դավթյանին, որը նախկինում այդպիսի պաշտոն նույնիսկ չկար էլ գլխավոր շտաբում։ Ինչ է կատարվում ի վերջո պաշտպանության նախարարը։ Մի փոքր ավելի վերևից նայենք, ինչ է կատարվում ընդհանրապես տարածաշրջանում։ Այս Արցախի համար այս պատերազմը իրականում ըստ իս պլանավորողների մեջ նաև կար նպատակ, որպեսզի բերեին ռուս-թուրքական պատերազմ, այսինքն Ռուսաստանի մի կողմից, Թուրքիայի մյուս կողմից ուղղակի պատերազմ էին, ընդ որում դա Մեծ Բրիտանիայի համար նոր բան չի, Ռուսաստանի դեմ Թուրքիայի կողմից ժամանակին 13 պատերազմները սանձազերծած, 10-ի մեծ հաշվով սադրող Մեծ Բրիտանիան էր, ավելի խորքերը գնանք եւ միգուցե նաեւ ամբողջ, ուստի եւ այս տարածաշրջանում կարող Ռուսաստանը այլևս իր ինքնիշխանությունը վերականգնում է եւ հայտ է ներկայացել երկրորդ բևեռի իր դաշնակիցներով ստեղծելու ուրեմն գործընթացում, որի մասին ի դեպ առաջնակամ 2007 թվականին Մյունխենում հայտնեց Վլադիմիր Պուտինը, Ռուսաստանի նախագահը, ճիշտ է, հիմա այդ գործընթացն է, այդ գործընթացը կասեցնելու համար Ռուսաստանը բազում խնդիրներ դի ունենա եւ ներսում եւ իր դաշնակիցների մոտ եւ իր հարևանությամբ, ասենք պատերազմներ, ներսում խժդժություններ, ազգամիջյան բախումներ, կրոնական բախումներ, որպես այդ իշխանությունը տապալվի։ Իրականում մեծ հաշվով թիրախը, այս Արցախյան, հա, բում նպատակը երեք սլաք ուներ, առաջինը Ռուսաստան, երկրորդը Իրան, երրորդը նոր այս տարածաշրջանում, թե Արցախը ումը կլինի, հա, եւ եթե այդ դրամաբանության մեջ ամեն ինչ մենք գնահատենք, ապա շատ բաներ գալիս է այդտեղ ընկնում, հա, Ռուսաստանը այս պահին փաստացի կարողացավ իր զինական ներկայությունը ապահովել ոչ միայն Հայաստանում, իսկ նրանք, ովքեր որ Փաշինյան Նիկոլին բերել էին, ամեն ինչ անում, որ 102 ռազմաբազա դուրս գա, այսինքն Ռուսաստանը ընդհանրապես դա զինական ներկայություն չէ չունենա, որից հետո ինչ է ստացվում, Թուրքիան, Ադրբեջանը ինչ քես թելադրում, դու անելու ես։ Եթե ասել եմ, որ Երևանի կեստելա մեր, ու մենք գալու ենք, ապրենք այդտեղ, ընդ որում ալեյը դրա մասին բացատրում, գալու էին ապրեմ, որտեղ դիմադրության որից է դու ռեսուրս չունեի, չէ՞։ Ահա, եւ այդ առումով, եթե մենք նայում ենք այս ամենի չէ աշխարհակահաղական գործընթացների իրողություններով, ապա գործընթացները ակնհայտ է, որ թիրախը Ռուսաստանն է, թիրախը Իրանն է, մեր երկուսն էլ մեր դաշնակիցներն են, մեկը ռազմավարական դաշնակից, որի հետ ունենք պայմանագրային պարտավորություններ Ռուսաստանը, մյուսը ռազմավարական գործընկեր, պարտնյորը Իրանը, այո, եւ հակառակորդը 18 թվականին բերեց իր հրամանները հլուհնազան կատարող իր գործակալներին եւ ազդեցության գործակալներին իշխանության, այս ավերը բերելու համար, ուղղակի ավերը 100%-ով չեղավ, ասենք 90% է եղել, որովհետեւ կարողացան ռուսները այն ու ամենայնիվ Արցախում խաղապահ զորքեր ունենալ, կարողացան նաեւ զինուժ ունենալ, որը դաշնային խորհրդի համաձայնությամբ Պուտինի դիմումով
օրենքով տրվեց եւ զինական մասը Հայաստանում է իր ներկայությունը ավելացնում զինական եւ կարծում եմ այս բոլորը նրա համար չի որ տրանսպորտային ճանապարհները կոմունիկացիաները բացի որպեսզի տնտեսություն զարգանա չէ զորք դրա համար չեմ վերում այսինքն Ռուսաստանը ինքը պատրաստվում է Թուրքիայի դեմ սպասվելիք մեծ պատերազմի եւ դրա կանխարգելման համար քո զինական ներկայությունը որքան ուժեղ լինի որքան չափելու հակակշիռ լինի քո ճշտամուն այդքան կանխարգելման հավանականությունը պատերազմի սկսման ավելի մեծ է այ Ռուսաստան այսօր էս է ասում հիմա այդ տրամբանցիան մեջ օրինակ Վարուժան Ավետիսյան ինչ կարող կարող դար բան Ոնի ոնի Գասպան լինելու ընդհանրապես բան փաստաբան իրավաբան իրավական միգուցե այս Արմեն Սարգսյանի պահով է ինչ խորհուրդներ տվել թե ինչպես գալիա դիմել վարչական դատարանին կարող է եւ սկզբունքորեն չեմ բացառում բայց կարող է ունենալ գաթակություն քաղաքական աշխարհական քաղաքական ուրեմն հարցերից էլ խոսել էլ այսպես Պարոն Հապետյան ի՞նչ եղավ Իսկանդերի հարցը ի վերջո հա Նիկոլ Փաշինյանը հերքեց ասաց որ սխալ են իրեն զեկուցել իսկ ո՞րն էր իրականությունը ի վերջո այն մնացել է այսպես ասած մինչև հիմա նկուղում Իսկանդերը կիրառվել է չի կիրառվել ուրեմն ես այդտեղ ակնհայտ մեծ կեղծիք կա որտեւ այդ Իսկանդերի վերաբերյալ 3 հիմարություն դուրս տրվեց ընդ որում 3-ից գոնե նվազագույնը 1 կամ 2-ը սոցիալական ցանցում եթե ինքը հավաքեր 5 րոպե համակարգչի մոտ նստեր այդ 3-ից 2-ի պատասխանը ինքը այլ պատասխան կստանար ունեմ առաջին որ Իսկանդերը 80-ականների զենք Իսկանդերը 80-ականների զենք 90-ականների վերջ իսկ Ռուսաստանի դաշտյան զինված ուժերը այդ զենքը իր սպառազինության վրա վերցրին 2000-ականների սկզբին սա համացանցում կարող ես հավաքել եւ տեսնել սա առաջին երկրորդ այդ 10%-ի վերաբերյալ որ ասես չի պայթել իրական 10%-ը երբ որ Իսկանդեր Զենքը Ռուսաստանը արտահանում է հզորության որոշակի չափորոշիչ կա պակաս է տալիս քան իր մոտ այդ է 10%-ը 10-ն է երրորդ պայթել չպայթելու վերաբերյալ հիմա ուրեմն առնվազն այս երկուսը ինչ որ իրան զեկուցել են ինքը կարող է նոր ձեմ ասում 5 րոպեում համացանցում ստուգել եւ երբ որ այս երկուսը հայտնաբերում են որ կեղծիք է այդ զանգարողն ասում է դու ինձ ոչ ճիշտ ինֆորմացիա ես ասում կարող է պայթելու հետ կապված էլ պայթել չպայթելու ոչ ճիշտ ինֆորմացիա ես ասում ուստիև պետք չի լինել վարչապետ սովորական միջնական կրթության մարդն կարող է գոնե այդ 3 իմ թվարկած ուրեմն հիմնավորումներից 2-ի կեղծի կամ սխալ լինելու իրողությունը բացել հիմա ձեր գնահատմամբ կիրառվում է Հաշնա Նիկոլը կանխամտածված է ասել Եվ կանխամտածված նպատակը հետևյալն է։ Մեծ հաշվում Իսկանդերը ռուսական ռազմաշնաբերական համալիրի հպարտություններից մեկն է, այսպես, այդ հպարտ բառը չօգտագործենք, լավագույն զինատեսակներից մեկն է։ Եթե պատերազմող երկիրը, որ ունի այդ զենքը եւ դեր հարցակիր առել է, թե չէ, այդ երկրի վարչապետ կոչությունը հրապարակավ ասում է, որ դա վատն է, դու հարվածում ես քարոշչական դաշտում, ռուսաստանի դաշտյան ռազմաշնաբերական համալիրի։ Իսկ մենք գիտենք, որ գոնե Ռուսաստանը իր բյուջեի առուցի բաժինը այս պայմանությամբ առաջանում է հիմնականում հանածոների վաճառքից եւ զենքի վաճառքից։ Երբ որ դու վարկի խփում ես, իրականում սա ռուսական ռազմաշնաբերական համալիրին վարկին հարվածելու քարոշչական հնարք է, ոչ ավել, ոչ պակաս։ Սա է։ Եվ իրեն ասված էր, այսինքն ինքը ինչ խնդիր ուներ այդ վարկանիշին հարվածել եւ վարկանիշի չհասնել քարոշչական դաշտը, չէ՞։ Ինչ խնդիր ուներ։ Ուրեմն իրեն ասել եմ, որ այդպես ասա։ Ու ամեն դեպքում օդից կախված լուրերի համաձայն գոնե գրված է թե ինչի համար։ Արդիկ Boeing-ի օպերացիան արել, ատկատ են ստացել, դե բնականաբար Իրանի հանդեպ մեծ Բրիտանիան եւ Ամերիկան պատժամիջոցներ ունեն, որ այդ երկիրը Իրանից չուննա Boeing, այստեղից Boeing-ը ա գնացել, իբր խափանված իջել այնտեղ։ Եվ այլն, այսպես ասում են, պատճառել են Իրանին, ինչ որ պարգև են ստացել գումար եւ բնականաբար Միացյալ Նահանգների դեսպանը պարգացել է, թե Հայաստանը խախտում է Իրանի հանդեպ պատժամիջոցներ, այո։ Եվ այսպես ասենք, եկել են կոնսենսուս, կամ ամերիկացի կարող են գալ, էլի։ Ասենք, ինչ կարող ես ասել, հուշել են, ասեն սա, օրինակ, թող խփի ռուսական վարկանիշին։ Մեծ հաշվի մի Boeing-ը
İran'ı istavakan harapetsen hamar vıcıroroşil çi. Ama zeyne et. İran'ın o tanaveri kanaki meş da arvo çinçe. Բայց ասել են սա ասել։ Բայց ասել են չէր որ կորեր այդպես։ Հա, այնուամենայնիվ ասել են Փաշյան Նիկոլն ասել է հիմա։ Սա քարոշչական հնարք է, այդ Իսկանդերի հնարքը քարոշչական է։ Իրականում վարկանիշին հարվածելու նպատակում էր։ Իդեպ քարոշչական հնարքների մասին եւ եզրափակենք մեր զրույցը։ Հիմա փողոցում բղավում են ազգ բանակ հաղթանակ։ Բանակն ասում է այսօր ին վրա հույս չդնեք։ Հաղթանակի ձեռքը 44 օր այսպես ասած խափնվեցինք, մնացել է ազգը։ Ինչ պետք է Հապետյան։ Գրքին հարցը գալիս է հույսում վրա դնել։ Ամեն մեկը նախին կպտի նայի, որ ինքը ինչ կարող անել, որպեսզի մեր երկիրը, մեր պետությունը ապագայում եւս զերծ մնա ցնցումներից։ Այսինքն այստեղ յուրաքանչյուր դերակատարումը շատ կարեւոր է, չսխալվելու, որտեղ հաճախ մենք զգացմունքներով, մարդահաճո խոսքով սխալ որոշումներ են կայացնում եւ սխալ անձանց հետևից են գնում, այո։ Թող ամեն մեկս մեր մեջ ունենք, իշքանով մենք ճիշտ գնահատեցինք, ասենք ժամանակին Փաշյան Նիկոլին։ Ովքեր են նրանք, որ այսօր հայտը ներկայացնում իշխանության եւ ովքեր են նրանք երեք, ինչ գործեր են արել։ Իշքանով են պրոֆեսիոնալ, իշքան փորձառություն ունեն, հա, ինչ կրթություն եւ ինչ գիտելիքներ ունեն։ Այսինքն սրանք տարական չափորոշիչներ են, որտեղ գնահատելու համար ցանկացած հիմնարկությունում աշխատանքին ընդունում ես նվազագույն չափորոշիչները, հիմնարկի ղեկավարը նայում է, չէ՞, աշխատողի վերաբերյալ, հետո զրուցում է, մարդկային որակներն է փորձում ճանաչել, ընտանեկան վիճակը եւ այլն, եւ այլն, ինչ-որ պաշտոն նշանակելու համար։ Իսկ երկրի կառավարիչ լինելու նվազագույնը դու կառավարման փորձառություն դու ունենաս, գիտելիքներ դու ունենաս, կառավարումը ղեկավարում չի, ասենք այսօր շատ կառավարիչներ այդ պաշտոններն ստաց, որոնց գործառույթը կառավարում է, իրանք իրենց ղեկավար են կազմում, կարծում, այսինքն մարդկանց ղեկավար։ Այդ մարդիկ այդ տարական բաները չգիտեն, որ ղեկավարում են մարդկանց, կառավարում են պրոցեսները, պետությունը կառավարում են եւ ոչ թե ղեկավարում են։ Իսկ Փաշյան Նիկոլ եկավ, ինչ որ մարդկանց ինչ որ տեղը նշանակեց, ինքն ասեց, ես վարչապետ եմ։ Իր կառավարող իրականացնող մարմին ինչպես է կոչվում։ Կառավարություն, չէ՞։ Այսինքն կառավարում դիրականացնին, կառավարումը մարդկանց ղեկավար լինելը չի։ Հիմա նրանք, ովքեր որ հայտ են ներկայացնում երկիր կառավարը, այդ տարական հարցը տվեք։ Սա կառավարման տեսության մեջ առաջին դասանի այբուբենն է։ Մարդիկ էս տարական բաներ չգիտեն, որովհետև դրանից հետո դա ասես ինչ բան է կառավարում, ո՞նց է իրականացվում, այս դեպքերում ո՞նց, այն դեպքերում ո՞նց, հա։ Դա գիտությունների գիտությունն է։ Ինչու՞, որովհետև գլխավոր կառավարը չի Աստված, ամեն ինչ իր օրենքներին ներկա չէ դրած։ Մի մոլորակը մյուսի վրա չի ընկնում, ինչու՞, որովհետև օրենքներն է դրած, գրավիտացիոն դաշտա դրած, եւ այլն, եւ այլն։ Եվ այդ առումով ցավոք սրտի մեր ժողովուրդ ինքը եւս չունի համապատասխան գիտելիքներ ֆիլտրելու, օրինակ ձայնում են տալիս ընտրությունների, լրի սուբյեկտիվ գնահատականներով, չէ՞։ Եթե ընտրվում է կառավարիչ, մարդը նվազագույնը, որպեսզի ընտրություն կատարի մի քանի կառավարիչների, չէ՞, ինքը կառավարման մասին առաջինը գիտելիք ունի, որպեսզի կարողանա գնահատել այս մարդը որպես կառավարիչ լավն է եղել թե վատը, եւ արած գործերով, ճիշտ է։ Հիմա եթե մարդը գիտելիք չունի գնահատելու, դիմացին է ինչ է, ինքը սկսում է գնահատել սուբյեկտիվ, հա, լավ է խոսում։ Ուսա պարկերը հայտնվում են ազգային։ Այո, շատ ճիշտ է։ Դուք որ ասում եք, ինչ անեք, ես նորից եմ ասում, ընտրությունների ժամանակ երկրի կառավարիչը անդրու։ Մարդը եթե չգիտի կառավարում, առավելևս կառավարիչը չգիտի կառավարում, ո՞նց կարող է ինքը երկիր կառավարի։ Բնականաբար իրեն վերում են, որպեսզի ուրիշները կառավարեն, որովհետև չկառավարվող պրոցեսներ չկան, բոլոր պրոցեսները կառավարվում են։ Այլ բանա, որ մեր պետական ինստիտուտների կողմից չի կառավարվում մեր երկիրը, այդ նաև նրա համար է, որպեսզի, որովհետև ումը որ վերում են իշխանության դրսից, այդ մարդիկ բացարձակապես կառավարում չգիտեն, դիլետանտ են, նյութապաշտ են, փառասեր են, մեծամիտ են, իսկ այդպիսիները սովորաբար լավագույնն են գործակալ դառնալու կամ ազդեցություն գործակալ բերում են, երկիներ ավերում են, եւ ունենք ինչ ունենք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ շնորհակալ հարավերի համար։